ես ուզում եմ հատուկ շեշտադրում անել հետևյալ մի քանի հարցի վրա։ Նախ բոլորս գիտենք, որ եկեղեցին անջատ է պետությունից եւ դա արձանագրված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մեջ։ Երբ փորձում ենք հասկանալ ինչու է այսպես արված, ակնհայտ է, որ սա պատահական դույթ չէ, որ հայտնվել է մեր Սահմանադրության մեջ։ Սրա հիմքում դարերով ձևավորված հայոց ինքնության հենասյուներն են եւ ինքը եկեղեցին այդ հենասյուներից է։ Եվ նաև ուզում եմ ասել, որ բացառիկ միշտ նշանակություն են ունեցել հայ ժողովրդի հարյուրամյակների պատմության ընթացքում եկեղեցու ոչ միայն ինքնին գոյությունը եկեղեցու, այլ նաև հոգևոր առաջնորդների, աշխարհիկ եւ հոգևոր առաջնորդների համատեղ գործունեությունը, որոնք ոչ միայն ձևավորել են հայոց ինքնության հոգևոր բաղադրիչները, այլ նաև կարևոր նշանակություն են ունեցել նաև իրավաքաղաքական համակարգի ձևավորման համար։ Օրինակ, մի քանիսը ընդհանրապես առանձնացնեմ, մեծագույն նշանակություն են ունեցել Աշտիշատի, Անի, Թվինի, մի շարք այլ եկեղեցական ժողովները։ Դրանք անգամ եղել են սահմանադիր ժողովներ, կամ կանոնագիր հայոցը, Սահակ Պարթևի Մխիթար Գոշի ներսես շնորհալու իրավագիտական հսկայական ժառանգությունը, Նարեկացու Մատյանը, այսինքն սրանք այնպիսի բացառիկ աղբյուրներ են, որոնք հնարավորություն են տալիս մեզ իրապես հասկանալ հայ առաքելական, հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու բացառիկ դերակատարությունը հայ ժողովրդի պատմության կյանքում։ Դրա համար է նաև, որ հայոց եկեղեցին իրավամբ համարվում է ազգային եկեղեցի, այսինքն սրանք նույնպես հենց այնպիսի այսպես օդումարված հայտարարություններ չեն։ Ես հիմա վերադառնամ Սահմանադրության հիման վրա Հայաստանի Հանրապետության օրենսդրության որոշ դրույթների, մասնավորապես Հայաստանի Հանրապետության եւ հայաստանյաց առաքելական եկեղեցու հարաբերությունների մասին օրենքում հստակ արձանագրված է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է առաքելական Սուրբ եկեղեցու ինքնակառավարումը իր նվիրապետության սահմաններում։ Դրանից բացի, երբ փորձում ենք հասկանալ, թե ինչ նկատի ունի օրենքը, ակնհայտ է նաև սրա բաղադրիչները, մասնավորապես խոսքը վերաբերում է հայ առաքելական Սուրբ եկեղեցուն որպես ազգային եկեղեցի, Մայրաթոր Սուրբ Էջմիածին կենտրոնով, Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսության, Երուսաղեմի եւ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությունների նվիրապետական աթոռներով եւ նրա բացառիկ առաքելությունը ըստ այդմ ճանաչվում է հենց որպես ազգային եկեղեցի։ Այս մեխանիզմը միանգամայն համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Հետևաբար նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր ստանձնած միջազգային պարտավորությունների շրջանակում ունի հստակ պարտականություններ երաշխավորելու համար, նախ կատարելու համար իր ստանձնած պարտավորությունները, եւ երկրորդ երաշխավորելու համար նաև հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու երաշխավորված անխափան գործունեությունը։ Իսկ այսօր սա իհարկե ասեմ, որ նշանակում է ոչ միայն ձեռնպահ մնալ ատելություն, անհանդուրժողականություն, վիրավորանք հրահրելուց, սա նաև նշանակում է ակտիվ գործողություններով նպաստել նրան, որպեսզի հատկապես հայ առաքելական եկեղեցու նկատմամբ չլինի որևէ անհանդուրժողականություն, որևէ խտրականության դրսևորում, որևէ վիրավորանք։ Իսկ այսօր ինչ է տեղի ունենում։ Ակնհայտ է, որ սկսված է Հայաստանի Հանրապետության վարչապետի կարգավիճակի բացահայտ չարաշահումով գործող Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած արշավ, որը կրում է համակարգված բնույթ, հստակ դերապաշխումով, իշխանության ներսում կոնկրետ պաշտոնյաների միջոցով, ինչպես նաև նրանց հրահարող առանձին անձանց միջոցով։ Նախ ուզում եմ տարբեր անձանց միջոցով։ Նախ ուզում եմ ասել, որ սա նոր չի սկսված սա։ Ես շատ հիշում եմ նաև իմ նախկին կարգավիճակի բերումով, ինչպես է սկսվում այս արշավը, մասնավորապես ամենահայոց կաթողիկոսի նկատմամբ ոտնձգություններով, Վեհարանի նկատմամբ ոտնձգություններով, անգամ հայոց կաթողիկոսին ավազանի անունով դիմելը նոր չէ 2020 թվականին, սա արդեն մինչև պատերազմը, դեռ մինչև այդ պրոցեսները, արդեն բարձրաստիճան պաշտոնատար անձինք սա անում էին եւ բացահայտ էին անում հրապարակայնորեն, ընդ որում նրանք բոլորը մնացել են մինչ այժմ անպատասխան, թե ոտնձգողները, թե կոնկրետ բարձրաստիճան պաշտոնատար անձինք, որոնք հրահրում էին դա։ Եվ ակնհայտ է, որ այս պրոցեսը ունի եւ ունեցել է իշխանության բացահայտ հովանավորություն։ Իսկ ինչու է նաև առհասարակ միջազգային սկզբունքների տեսանկյունից մեծագույն նշանակություն ունի հանդուրժողականությունը հատկապես կրոնական հարցերում, հատկապես եկեղեցական կրոնական կազմակերպությունների, էլ չեմ խոսում հայ առաքելական եկեղեցու մասին։ Սա նրա համար է, որ այս հարցերն այնքան զգայուն են, որ սրանք ոչ միայն պառակտում են առաջացնում հասարակությունը,
ոչ միայն սրանք քանդում են ներսից, քայքայում են հասարակությունը, այլ սրանք բռնություն հրահրելու ամենահեշտ ու ամենացավոք սրտի, ամենադաժան եղանակներն են, որովհետև այս հիմքով, ատելության հիմքով առաջ եկող բռնությունը, բախումների հրահրումը, որ ակնհայտ է հստակ կառավարության ղեկավարի խոսքում այդ բաղադրիչներն հստակ առկային, սա ամենավտանգավորն է համարում, որի կանխարգելումը բացառիկ դժվարություն է ունենալու հետագայում։ Ինչ է հիմնական դիսկուրսներից կամ այսպես խոսույթներից մի քանիսն առանձնացնեմ։ Նախ ասում է, թե սա անձերի մի քանի հայաստանյան առաքելական եկեղեցու որոշ ներկայացուցիչների կամ անձնավորված եւ իշխանության մեջ գտնվող հատկապես կառավարության ղեկավարի միջև ինչ որ պայքար է։ Ես ուզում եմ սա ասել, որ ամենևին էլ սա այդպես չէ։ Սա ասում եմ ամենայն վստահությամբ։ Սա կոնկրետ հայաստանյան առաքելական եկեղեցու նկատմամբ տեղի ունեցող ոտնձգություններով հստակ զուգորդված արշավ է։ Ավելին միջազգային բոլոր չափանիշներից է դա բխում եւ այս այդպես էլ մենք հայաստանյան իրականությունում ենք տեսնում, որ առաքելական հայաստանյան առաքելական եկեղեցին այնպեսին է, որ առնվազն անթույլատրելի է այդպես մտածելը, որ գիտեք կամ հնարավոր չէ դա, որ սա միայն անձերի հարց է եւ եկեղեցին կապ չունի։ Հակառակը ուղիղ թիրախի տակ է գտնվում հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցին։ Իշխանության տարբեր ներկայացուցիչներ, որոնք ունեն կոնկրետ լիազորություններ, պետական հստակ այդ պաշտոնով թելադրված, անընդհատ փորձում են թաքնվել ինչ-որ հասկացությունների տակ։ Ես որպես հայաստանյան առաքելական եկեղեցու ասում են հավատավոր զավակ, ու սկսում են իրենց ապօրինի բացահայտ գործունեությունը։ Սա ընդհանրապես ծածկվելու այդ անօրինականությունների տակ ծածկվելու փորձ են անում, բայց հաշվի չեն առնում, որ նրանք պաշտոնյաներ են։ Նրանք ունեն կոնկրետ լիազորություններ։ Նրանք հենց այնպես եթե դա լիներ մինչև 2018 թվականը, հլը առանձին մարդիկ պատգամավորներ են եկել սահմանափակին, բայց կարող են ինչ ուզես խոսել։ Հիմա էլ են ինչ ուզես ասես խոսում են, բայց հաշվի չեն առնում, որ դրանք քրեական օրենսգրքով նախատեսված արդեն կոնկրետ հանցանքի հատկանիշներ պարունակող արարքներ են, որտեղ նրանք դա անում են իշխանական ազդեցությունն օգտագործելով, կոնկրետ պաշտոնական լիազորություններն օգտագործելով։ Օրինակ այսօր կա հրապարակված եւ չհերկված տեղեկություն առ այն, որ Հայաստանի կառավարության ղեկավարը Հայաստանի ամենայն հայոց կաթողիկոսի անձնական կյանքի վերաբերյալ օգտագործելով իրավապահ մարմիններին հավաքում է անձնական կյանքի վերաբերյալ տվյալներ։ Սա բացահայտ անօրինական գործունեություն է, քրեորեն պատժելի եւ ավելին ասեմ, ակնհայտ է, որ նրա խոսքից, բառերից ուղղակի ակնհայտ է, որ նա սա ծրագրված աշխատանք է եւ նպատակադրված հավաքվել են անձնական ամեն դեպքում խոսքից է բխում, որ իրենք ամեն դեպքում արել են դա, որպեսի քաղաքական նպատակներով օգտագործեն, պահել են քաղաքական դիվիդենդներ շահելու նպատակների համար օգտագործեն։ Սա ոչ միայն իրենց արարքներում բնականաբար հանցանքի հատկանիշներ պարունակող արարքներ են, բայց սրանք նրանք հեղինակազրկում են այդ մարմիններին։ Այսինքն ինչ է ստացվում։ Ստացվում է, որ այդ մարմինները օգտագործում են միայն քաղաքական իշխանության շահերը սպասարկելու նպատակով։ Դրանից բացի եւս մեկ ուզում եմ նաեւ կարևոր ընդգծում անել, այս ամենը այսքան խոսում են ժողովրդավարությունից, իրավունքի գերակայությունից, այստեղ ուղղակի տապալված է ամբողջ ժողովրդավարության համակարգը, իրավունքի գերակայության ամբողջ համակարգը, մարդու իրավունքների պաշտպանության ամբողջ համակարգը, այստեղ ընդհանրապես խոսք էլ չի մնում դրա մասին ասել։ Դրանից բացի եւս մի կարևոր հարց է այն, որ ակնհայտ է ատելություն, ակնհայտ է նաեւ ատելություն, խտրականություն, անհանդուրժողականություն քարոզելը, թշնամանք հրահրելը։ Սա էլ ինչ է առաջացնում, հասարակությունում առաջացնում է անհանդուրժողականություն, ընդհանրապես թշնամանք իրար նկատմամբ մարդկանց կողմից։ Եվ տեսնում ենք մթնոլորտը որքան է շիկացած։ Ընդ որում նորից իմ կարծիքով սա արվում է նպատակային, սրանք սառը հաշվարկված քաղաքական քայլեր են, եւ Հայաստանի քաղաքական իշխանությունը գործադիր իշխանության ղեկավարի գլխավորությամբ սա անում է հատուկ, որպեսզի ելնելով իշխանություն պահպանելու իրենց գերակա քաղաքական իշխանություն պահպանելու գերակա շահերից։ Մյուս հարցը, որը շատ կարևոր է ընդգծել, ադրբեջանական քարոզչությունն է եւ կամ ադրբեջանական քաղաքականություն։ Ակնհայտ է, որ հայաստանյան առաքելական եկեղեցին եւ հենց եկեղեցին
թիրախավորված է նրա համար, որ նախ երկրի ներսում ներքաղաքական խնդիրներ իշխանությունը չունենա, ներքաղաքական նկատի չունեմ եկեղեցին ինչ-որ քաղաքական պայքար է տանում, ոչ, եկեղեցին ազգապահպանության, ինքնության պահպանության հարցերի պաշտպանությանն է կանգնած, բայց քանի որ դրանք ուղիղ հակադրվում են այսօր Հայաստանի քաղաքական իշխանության շահերին եւ հակասում են Հայաստանի պետական շահերին, առաջնա այդ խնդիր է դրված, որպեսզի ներքին քաղաքական հարցերում օրակարգեր տարբեր առաջ տանելու հարցում խոչընդոտներ չունենան, վերացնեն պարզապես այս իրենց համար խոչընդոտները։ Մյուսը արտաքին քաղաքական օրակարգերը։ Այստեղ շատ ճիշտ ասվեց, որ եկեղեցին իր թեմերով, նվիրապետական աթոռներով, առաջնորդանիստերով աշխարհասփյուր հայությանը համախմբող եզակի այն ազգային հաստատությունն է, որ կա, եւ եկեղեցին դարերի վեր ոչ միայն ունեցել է համախմբող նշանակություն, այլ նաեւ մեծ դեր է ունեցել մեր ժողովրդի իրավունքների պաշտպանության համար ամբողջ աշխարհում։ Եվ այսօր էլ հայ առաքելական եկեղեցին զբաղված է նաեւ հայ ժողովրդի իրավունքների պաշտպանությամբ։ Մենք ինքս, իմ գործընկերները, բազմաթիվ իրավաբաններ, իրավապաշտպաններ, փաստաբաններ, գործիչներ տարբեր հանրային բազմաթիվ է եղել, երբ մենք միջազգային ասպարեզներում կարողացել ենք հանդիպումներ ունենալ, կարողացել ենք արդյունքների հասնել բացառապես հայ առաքելական եկեղեցու առաջնորդների, տարբեր սպասավորների աջակցությամբ, ինչը կարծում եմ մեծ կարևորություն ունի։ Բացի այդ, ադրբեջանական իշխանության այսօր գլխավոր թիրախներից մեկը հայաստանյան առաքելական եկեղեցին է։ Նրանք պաշտոնապես ոչ թե թղթի վրա, դոկտրինալ, ոչ թե ինչ-որ լրատվամիջոցներում արկա հրապարակումներով, այլ պաշտոնապես երկրի բարձրագույն իշխանության մակարդակով հայտարարել են, որ հայաստանյան առաքելական եկեղեցին իրենց գլխավոր թիրախներից է, հայտարարված է որպես 5-րդ շարասյուն հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցին իրենց պետության տեսանկյունից եւ հայտարարված է որպես պայքարի գլխավոր թիրախներից մեկը։ Իրենց խոսույթն այնպիսին է, որ ոչ միայն արատավորում, ոչ միայն նվաստացնում է հայ ժողովրդի արժանապատվությունը, պատիվը, եկեղեցին, այլ նաև հստակ նպատակադրված գնում են առաջ հետագայում այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիների այսպես կոչված վերաբնակեցման պայմաններում, ինչի նպատակը կա եւ Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը միանգամայն տանում է դրան, որպեսզի դրա հետ կապված խնդիրներ չլինեն։ Ավելին, վերջերս նրանց հոգևոր առաջնորդը հայտարարեց, որ ստեղծվում են համապատասխան թեմեր կամ իրենց կառույցները պետք է ստեղծվեն, գործեն Երևանում եւ Էջմիածնում։ Սա անում են ընդառաջ նրա, որպեսզի այդ մարդկանց այսպես կոչված բնակեցման կամ վերաբնակեցման արդյունքում ունենան նաեւ հոգևոր այսպես ինչ-որ իրավունքներ, բայց ակնհայտ է, չէ՞, որ այդ մարդիկ լինելու են հատուկ կազմակերպված քրեակատավական հիմնարկներից ազատված անձինք, հատուկ ծառայությունների գործակալներ եւ այլն, որոնք հրավիրվում են միայն թշնամանք ու բռնություններ։ Այսինքն այս իմ կարծիքով եկեղեցու Հայաստանի առաքելական եկեղեցու նկատմամբ այս աշխարհը կեղծ օրակարգ է ընդամենը եւ այդ կեղծ օրակարգը նրա համար է ստեղծված, որպեսզի ուշադրությունը նաեւ շեղել այն կարևորագույն մեր ինքնությանը սպառնացող այն կարևորագույն մարտահրավերներից, որոնք այսօր կան եւ թողած անվտանգության այնպիսի հիմնահարցեր, ինչպիսին Հայաստանի սահմանների օկուպացիան է, այնպիսի հարցեր, ինչպիսին Հայաստանի բնակիչների, սահմանային բնակիչների կյանքը ուղղակի աղետի վերածված է ուղղակի Հայաստանի սահմանային բնակավայրերում, որոնց անմիջական հարևանությամբ ներխուժած են եւ գտնվում են ադրբեջանական զինծառայողները։ Չգիտեմ, տարբեր այլ հարցեր, աշխարհակաղակական խնդիրներ, որոնք ուղիղ սպառնում են Հայաստանի անվտանգությանը, այսօր Հայաստանի իշխանությունը զբաղված է կեղծ օրակարգեր ստեղծելով եւ թիրախավորելով հայ եկեղեցին, որտեղ լուծում են նեղ քաղաքական ու նաեւ անձնական նպատակներ։